Բարև բոլորին, ձեզ հետ ինչպես միշտ Արսենն է։ Ես շարունակում եմ ձեզ ծանոթացնել գեյմ դիզայների գործի բնույթի հետ, որը որպես ձև ընդունված է ինդուստրիայում 70-ից 80%-ով։ Այսինքն ես ուզում եմ միշտ հիշեցնեմ, որ ոչ բոլոր ստուդիաներում է աշխատում այս մոտեցումը։ Բայց քանի որ պատկերացում պիտի կազմենք այս ամենի մասին, ես ձեզ ասում եմ ամենատարածված ձևը։ Ինչևէ, մենք ծանոթացանք խաղային սեթինգսի հետ, որը պետք է լինի խաղի դիզայն դոկումենտի մեջ, և անցնեմ խաղային ոճին։ Դա խոսակցականով ասած խաղի ստիլիստիկան է։ Խաղի տեսքը բացի սեթինգսից կարող լինել տարբեր ոճով կատարված։ Դեկորատիվ ստիլիզացրածից սկսած մինչև ռեալիստիկ դետալներով։ Օրինակ steampunk settings-ը կարող է լինել cartoon ոճով, այսինքն մուլտֆիլմային, որը մենք կարող ենք տեսնել մաշինարիումում կամ BioShock-ում որպես ռեալիզմ։ Ավելի բնական լուսավորությունով, մոդելներով, շենքերով եւ այլն։ Դա նաեւ կախված է խաղի մասշտաբներից, պլատֆորմաներից եւ ամենակարևորը ռեսուրսներից։ Մաշինարիում օրինակ համարվում է indie խաղ քիչ բյուջետով, որը շեշտը դրել է էքսկլյուզիվ 2D արտի վրա։ Եվ ենթա ժանրով այն իրենից ներկայացնում է քվեստը եւ puzzle-ի խառնուրդ։ Իսկ BioShock-ը ժանրով շուտերը առաջի դեմքից, այսինքն FPS, որը նաեւ իր մեջ ունի RPG էլեմենտներ։ Ինչևէ, ձեր դիզայն դոկի մեջ պիտի լինի ռեֆերենս, որտեղ պիտի երևա խաղի սեթինգսը եւ ստիլիստիկան, այսինքն ոճը։ Դրան ասում են նաեւ style frame։ Տեխնիկապես այն կարող է կատարված լինել ցանկացած նկարչական տեխնիկայով, պարապարունակի ստեղծման մեջ 2D եւ 3D գրաֆիկա։ Դա այդքան էլ էական չէ, կարող է դուք ունենաք մոտավոր վերջնականին մոտ պատկեր, որպեսզի հասկանալի լինի, թե ինչ տեսք ունենա խաղը։ Քանակ այդ style frame-երի կախված է նրանից, թե ինչքանով եք պատկերացնում ձեր խաղի լակացիաները, կերպարները եւ այլն։ Բնականաբար դուք չեք կարող ամբողջությամբ պատկերացնել այդ ամենը, բայց վիզուալ ստիլիստիկան հասկանալու համար պետք է ունենալ նկարված տարբեր խաղային իրավիճակների style frame-եր, անկախ նրանից, թե ինչ engine-ով եք նրան հավաքելու։ Իհարկե պետք է նաեւ հաշվի առնել ձեր տեխնիկական թիմի հնարավորությունները եւ engine-ը, բայց style frame-երը կարող եք նկարել ուղղակի 2D։ Շատ խաղեր կան նաև, որոնց կոնցեպտ արտերը եւ style frame-երը ավելի գեղեցիկ են, քան վերջնական խաղի տեսքը։ Բնականաբար խոսքը գնում է այնպիսի game designer-ի մասին, որը նկարիչ designer է եւ տիրապետում է բավարար նկարչական գիտելիքներին։ Իսկ եթե ոչ, ապա style frame-երը ստեղծվում են art team-ի հետ միասին։ Game designer-ի ստեղծած design doc-ի մեջ style frame-երից բացի պիտի լինի նշումներ եւ օրինակներ խաղային մեխանիկայից։ Դա խաղային ժանրն է։ Ովքեր չգիտեն, թե ինչ է խաղային ժանրը եւ ինչ ժանրեր գոյություն ունեն, թող անպայման դիտեն իմ տեսանյութը, որը հենց խաղային ժանրերի մասին է։ Այդ տեսանյութի լինքը ես կթողեմ այս վիդեոյի նկարագրի մեջ։ FPS, RPG, ստրատեգիա, adventure, դրանք խաղային ժանրերն են, որոնք իրենցից ներկայացնում են հենց խաղային մեխանիկան։ Բնականաբար խաղային մեխանիկան չեք կարող ցույց տալ design doc-ի մեջ։ Բայց դուք պիտի նշեք այն խաղը կամ խաղերի անվանումները, որոնց պիտի նման լինի ձեր խաղային մեխանիկան։ Եվ նշեք նաև, թե ինչով է տարբերվելու ձեր խաղի մեխանիկան այդ խաղերից, կամ ինչ լրացուցիչ մեխանիկաներ եւ ֆիչեր պետք է ունենա ձեր խաղը։ Այդ նկարագիրը կարա լինի գրավոր տեսքով, որոնց կողքին կտեղադրվեն այդ խաղի սկրինշոտերը։ Անպայման դուք պիտի օրինակներ բերեք արդեն գոյություն ունեցած հայտնի խաղերի վրա։ Սկսնակ game designer-ների սխալներից մեկը կայանում է հենց դրանում, որ իրենք չեն կարողանում կոնկրետ ասել, թե ինչ խաղ են իրենք պլանավորում նախագծել։ Եվ սկսում են կինոյի նման սկզբից միջև վերջ պատմել։ Օրինակ, մեր հերոս առավոտյան զարթնում է եւ տեսնում է արդեն ժամը 12-ն է։ Վեր է կենում, փորձում է տանից դուրս գալ եւ տեսնում է մեքենայի բանալիները կորցրել է, սկսում է մանգալ, բանից պարզվում է, որ իրենից շուտ տանից ինչ-որ մեկը դուրս է եկել, մեքենան վերցրել է, ափալ-թափալ դուրս է գալիս, տեսնում է դուրս անձրև է գալիս, հետ է գալիս տուն, անձրևանոց վերցնելու եւ այլն եւ այլն։ Այսինքն տենց դուք կարող եք մի կես ժամ խոսակ ու ձեր դիմացինը միևնույնը չհասկանա, թե ինչի մասին է խաղը։ Մի արեք տենց բան, ձեզ ոչ մեկ չի լսի։ Դուք տենց չեք կարող ներկայացնել ձեր միտքը ոչ պրոդյուսերին, ոչ ինվեստերին, ոչ էլ ձեր թիմին։ Անպայման օրինակ բերեք արդեն եղած հայտնի խաղերի վրա։ Օրինակ սենց, պատկերացրեք, մենք խաղում ենք GTA, բայց այդ ամեն ինչը տեղի ունենում Մարս մոլորակի վրա, եւ ամբողջ մարդկանց տեղը այլ մոլորակայիններ են, եւ ժամանակ առ ժամանակ Մարս մոլորակի վրա ընկնում են միտեարիտներ, որոնցից պետք է փախնել եւ պահկվել։
տենց նկարագրելուց մարդը միանգամից կհասկանա, թե ինչի մասին է խոսքը եւ ինչ տեսք ունենա մոտավոր ձեր խաղը։ Հաջորդը դիզայն դոկի մեջ դա որոշել խաղային աուդիտորիան, թե ում համար է նախատեսված խաղը, ովքեր պիտի խաղան ձեր խաղը եւ ինչու։ Ձեր դիզայն դոկը ավելի լուրջ տպավորություն կթողի, եթե դուք հնարավորինս մտածած ու վելուծած լինեք այդ բոլոր հարցերը։ Օրինակ, առանձնացրեք այն աուդիտորիան, որը հետաքրքրված պետքա լինի ձեր խաղով։ Կարող եք ընտրել կոնկրետ ժանրի սիրահարներին, ինչ պահանջներ ունեն այդ ժանրի խաղացողները և ինչ կարող եք դուք առաջարկել այդ աուդիտորիային ձեր խաղի մեջ։ Ինչով պիտի ձեր խաղը գրավի խաղացողին, նախասիրություններ, տրենդեր, ոչ բարդ ու վանող մեխանիկաներ, որոնք մատչելի են և դրանով կտարբերվի ձեր խաղը արդեն նմանատիպ գոյություն ունեցող խաղերից։ Որովհետև եթե դուք վերցնեք արդեն հայտնի խաղ ու մեկը մեկին կլոնանեք, օրինակ ստեղծեք Clash of Clans-ի կլոնը, դրանով դուք չեք գրավի այդ խաղի սիրահարներին։ Եվ ամենայն հավանականությամբ ձեր սարքած կլոնը ոչ կառնեն, ոչ էլ կխաղան։ Պետք է պատճառ լինի, որի համար տվյալ ժանրի սիրահարները գան և խաղան ձեր խաղը։ Մատչելի նորություններ, մի քիչ մեխանիկայի, մի քիչ արտի կամ մեծ փոփոխություններ, որոնց դուք եկած կլինեք լիքը ուսումնասիրություններից ու վերլուծություններից հետո, դրանց մասին պետք է լուրջ մտածեք ու վերլուծած գրեք ձեր դիզայն դոկի մեջ։ Ցանկալի է նաև կոպիտ հաշվարկներ անցկացրած լինել ֆինանսական վաճառքի մասով։ Իհարկե, դրանով զբաղվում են լուրջ մարքեթոլոգները, նույնիսկ կան ընկերություններ, որոնք մասնագիտացված են կոնկրետ ուսումնասիրություններով, որոնք ունեն հատուկ մեխանիզմներ և վերլուծական բազաներ, որոնք պարբերաբար թարմացվում են։ Բայց դա չի խանգարում, որ դիզայն դոկի մեջ լինեն որոշակի պատկերացումներ այդ ամենի մասին։ Ամեն դեպքում դուք կարող եք տվյալներ ճարել ինտերնետից տարբեր խաղերի վաճառքների մասին։ Եվ այն խաղը, որը դուք պատրաստում եք նախագծել, կունենա նմանատիպ խաղ, որով դուք կիմանաք, թե որքան մարդ է խաղում տվյալ ժանրի խաղը։ Նաև գոյություն ունի կոպիտ հաշվարկ, որ ամեն ռեգիոնի համար տարբեր է։ Օրինակ, եթե ինչ-որ խաղ հետաքրքրում է մարդկանց, այդ հետաքրքրվող մարդկանց 3-9%-ը հնարավոր է գնեն այդ խաղը։ Եվ այդ տոկոսը դիտարկում են որպես մոտավոր գնորդներ։ Կամ եթե խաղը անվճար է և ունի ինչ-որ in-app purchase, SNG-ի տարածքում արդեն այդ խաղը ունեցող և խաղացողները ամսական միջինով ունակ են ծախսել $10, իսկ ԱՄՆ-ում միջինում $100. Այդ տվյալները ամեն ռեգիոնի համար տարբեր են և ժամանակ առ ժամանակ փոփոխվում են կախված տրենդերից։ Դուք հստակ չեք կարող ոչինչ կանխատեսել։ Դա կախված է տարբեր հանգամանքներից ու պետք է միշտ վերանայել այդ տվյալները։ Եվ գեյմ դիզայները չի, որ պետք է դրանով լրջորեն զբաղվի։ Բայց դիզայն դոկի մեջ որոշակի վերլուծություններ ու մոտավոր պատկերացումներ պիտի գրված լինեն։ Ցանկալի է գրված լինեն։ Իհարկե, խաղով հետաքրքրվողների քանակը ապահովելու համար գովազդային մեծ ռեսուրսներ են պետք։ Դա արդեն պրոդյուսերի գործն է և դիզայն դոկի մեջ այնտեղ չունի։ Ուղղակի եթե խոսքը գնում է խաղով հետաքրքրվածների տոկոսային հարաբերությունների մասին, ապա այդ հետաքրքրվողների հարաբերությունը ուղղակի կախված է գովազդի ռեսուրսներից։ Եվ գեյմ դիզայները չպետք է անտեսի այնպիսի հարցեր, որոնք են աուդիտորիան և տրենդերը։ Նրան կարող է օգնել մարքեթոլոգի կամ պրոդյուսերի խորհուրդները, իսկ երբեմն լինում է ճիշտ հակառակը։ Դա արդեն կախված է թիմի պրոֆեսիոնալ կազմից, բայց դա արդեն ուրիշ պատմություն է։ Ինչևէ, այս ամենից հետո դուք ունենում եք դիզայն դոկումենտ, որը կհետաքրքրի պրոդյուսերներին կամ ինվեստորներին, կամ ուղղակի կունենաք պատկերացում ձեր ապագա խաղի մասին, որը կփորձեք իրականացնել ձեր թիմի շրջանակներում։ Դիզայն դոկը լրացուցիչ պետք է անցնի մարքեթինգային ուսումնասիրություն, և եթե ամեն ինչ նորմալ է, կարող եք անցնել pre-production-ին, որի հետ մենք արդեն ծանոթացել ենք խաղի արտադրման պրոցեսների տեսանյութում։ Ով չի տեսել կամ բաց է թողել այն, անպայման նայեք, ես լինքը կթողեմ այս տեսանյութի նկարագրի մեջ։ Եվ մի կարևոր պրոցեսի մասին էլ խոսամ։ Եթե ձեր դիզայն դոկումենտում ամեն ինչ արել եք սեթինգսով, արտերով, մեխանիկայի նկարագրումներով, ու դա ձեզ և ձեր թիմին դուր է եկել, նաև բարով խերով պրոդյուսեր կամ ինվեստոր եք գտել, որոնց նույնպես դուր է եկել ձեր մտահղացումները, միևնույն է, անպայման pre-production-ի ժամանակ տեստավորեք այն անկախ խաղացողների վրա։ Համոզվեք, որ բացի ձեզնից նաև այն դուր է գալիս ձեր ընտրած աուդիտորիային։ Երբեք պետք չի սահմանափակվել ձեր թմակիցների կարծիքով, ինչքան հնարավոր է տեստավորեք աուդիտորիայի վրա։ Փոքր կտորներով թեկուզ,
Հետո նոր սկսեք production-ը, որովհետև շատ դեպքեր են եղել, որ թմի ներսում հավանել են իրենց խաղի թե արտը թե մեխանիկան, բայց աուդիտորիան չի հավանել և պրոյեկտը գնացել է ջուրը։ Ինչևէ, ես համարոտ ծանոթացրեցի ձեզ game designer-ի աշխատանքի բնույթի հետ, ծանոթացրեցի, թե մոտավոր ինչ պետք է լինի design document-ում։ Հուսով եմ դուք ինչ-որ պատկերացումներ կազմեցիք ձեր համար տվյալ գործի մասին։ Նաև ասեմ, որ այն ամենը, ինչը ես ասել եմ այս 4 տեսանյութերում, դրանք հիմնական տարածված մոտեցումներն են, և կան լիքը բացառություններ և նյուանսներ, և պետք չի իմ ասածները ընդունել որպես դոգմա։ Ես ինքս լիքը բանի հետ այս ընդունված տարբերակներում համաձայն չեմ, և game design սովորելու հետ կապված դեռ շատ նյուանսներ կան, որոնց մասին ես դեռ ընթացքում կխոսեմ։ Օրինակ, լավ կամ վատ արած game design-ի, խաղերում համուհոտ ստեղծելու հանգամանքների ու լիքը բաների մասին։ Կարևորը ժամանակ ունենամ ու հավեսս էլ տեղը լինի։ Իսկ ով դեռ չի բաժանորդագրվել իմ YouTube-յան ալիքին, բաժանորդագրվեք, պատմեք ձեր ընկերներին, կիսվեք տեսանյութով, իսկ մենք կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։ Խաղացեք և ստեղծեք միայն լավ խաղեր։ Առայժմ։